Վենեսուելան 12 տարի ղեկավարած Նիկոլաս Մադուրոյի ամանորյա ուղերձն այս տարի փոքրինչ արտասովոր էր։ Միացյալ Նահանգների նախագահը որոշել էր առևանգել նրան ու կնոջը ու տեղափոխել Նյու Յորք դատաստան տեսնելու։ Երկիր մոլորակի վրա ոչ մի այլ երկիր չէր կարող կատարել այս գործողությունը, ոչ մի այլ նախագահ երբեք չի ցուցաբերել այսպիսի առաջնորդական քաջություն և վճռականություն, աշխարհի տեսած ամենահզոր համադրությունը։ Հիացմունքի այս խոսքը ամիսներ շարունակ պլանավորված և մասշտաբի ու ճշգրտության առումով բացառիկ որակված գործողության մասին է։ Հատուկ առաջադրանք ստացած թիմը հետևել է Վենեսուելայի 63-ամյա նախագահի ամեն քայլին, ստեղծել նրա տան ճշգրիտ կրկնօրինակը գերեվարության օպերացիան փորձելու համար ու համբերատարությամբ սպասել նախագահ Թրամփի հրամանին։ Թիմի ղեկավարը մանրամասներ չի հաղորդել, նույն գործողությունն անելու առիթ գուցե էլի լինի, բայց պատմել է. Այս գործողությունը ամիսներ տևած պլանավորման և փորձերի գագաթնակետն էր, մի գործողություն, որը անկեղծ ասած միայն Միացյալ Նահանգների զինված ուժերը կարող էր իրականացնել։ Մեր միջգերատեսչական աշխատանքը հիմնված էր օդային, ցամաքային, տիեզերական և ծովային բարդ գործողությունների ինտեգրման տասնամյակների փորձի վրա։ Մենք օգտագործեցինք մեր անզուգական հետախուզական հնարավորությունները և ահաբեկիչների որսի մեր տարիների փորձը։ Մենք դիտում էինք, սպասում, պատրաստվում, մնում էինք համբերատար և պրոֆեսիոնալ։ Գործողությունը կարող էր տեղի ունենալ մի քանի օր առաջ, հապաղումը պայմանավորված էր միայն եղանակային պայմաններով, իսկ հունվարի 2-ին արդեն պիտի լիներ 2 ժամ 20 րոպե տևողությամբ օդային, ցամաքային ու ծովային հարձակումը, որին Թրամփը հետևել է ուղիղ հեռարձակմամբ։ Վենեսուելայի նախագահին մեղադրանք է առաջադրվել ԱՄՆ-ի դեմ նարկոահաբեկչական դավադրության, կոկաինի ներմուծման, գնդացիրներ և պայթուցիկ սարքեր ապօրինաբար պահելու համար։ Մենք կառավարելու ենք երկիրը մինչև այն պահը, երբ կարողանանք իրականացնել անվտանգ, պատշաճ և խելամիտ անցում, ասել է ԱՄՆ նախագահը։ Միջազգային կառույցները, սակայն, Թրամփին աշխարհի ոստիկան կարգելու մտքին այնքան էլ հաշտ չեն։ Եմեն կարևոր է համարում կազմակերպված հանցագործության և թմրանյութերի ապօրինի շրջանառության դեմ պայքարը, բայց այս մարտահրավերները պետք է լուծվեն միջազգային իրավունքի և տարածքային ամբողջականության ու ինքնիշխանության սկզբունքների լիակատար հարգանքի և շարունակական գործակցության միջոցով, ասված է Եվրամիության հայտարարության մեջ, որին միացել են 26 անդամները Հունգարիայից բացի։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշն էլ մտահոգություն է հայտնել անկայունության հնարավոր աճի վերաբերյալ։ Ես խորապես մտահոգված եմ երկրի անկայունության հնարավոր սրմամբ, տարածաշրջանի վրա հնարավոր ազդեցությամբ և այն նախադեպով, որը դա կարող է ստեղծել պետությունների միջև հարաբերությունների կարգավորման համար, ասվում է Գուտերեշի հայտարարության մեջ։ ՄԱԿ-ում Բրազիլիայի դեսպանը համարում է, որ այս գործողությունը չափազանց վտանգավոր նախադեպ է միջազգային հանրության համար։ Ռուսաստանի դեսպանը այն որակում է վերադարձ դեպի անօրինականության դարաշրջան և Վաշինգտոնին հորդորում չինքնահռչակվել որպես գերագույն դատավոր։ ՄԱԿ-ում ԱՄՆ դեսպան Մայք Վալցը, սակայն, պարզաբանում է, իրենք ոչ թե պատերազմական գործողություններ են կատարել, այլ իրավապահ մարմինների գործողություն անօրինական առաջնորդին քրեական մեղադրանքներ ներկայացնելու համար։ Այս պահին Վենեսուելան ղեկավարում է փոխնախագահ Դելսի Ռոդրիգեսը։ Թրամփը համարում է, որ նա ըստ էության պատրաստ է անելու այն, ինչն անհրաժեշտ է Վենեսուելան կրկին հզորացնելու համար, թե ինչ չի պարզաբանում, բայց արդեն սպառնացել է։ Եթե իրենց լավ չպահեն, կլինի երկրորդ հարվածը։ Վերջին շրջանում սպառնալիքը կարծես դարձել է ԱՄՆ նախագահի հիմնական խոսելաոճը։ Այսպես, ԱՄՆ-ն արդեն իսկ ռազմական բազա ունի Գրենլանդիայում, բայց Դոնալդ Թրամփը ցանկանում է ողջ կղզին։ Վենեսուելայում գործողությունից ընդամենը մի քանի ժամ անց Կոլումբիայի նախագահ Գուստավո Պետրոին խորհուրդ է տվել զգույշ լինել։ Ասել է, որ շատ ուշադիր է Իրանում տեղի ունեցող բողոքի ցույցերին ու պատրաստ է ուժեղ հարված հասցնելու ըստ անհրաժեշտության։ Սպառնալիք են ստացել նաև Մեքսիկան ու Կուբան։ Թրամփը պնդում է, որ Մեքսիկայի իշխանությունները բավարար միջոցներ չեն ձեռնարկում ԱՄՆ թմրանյութերի կամ անօրինական ներգաղթյալների հոսքը կանխելու համար, իսկ Կուբայի դեպքում խաղաղության Նոբելյան մրցանակի հավակնող ԱՄՆ նախագահը որևէ գործողություն կատարելու կարիք անգամ չի տեսնում։ Այն ասում է, պատրաստ է ընկնելու։ Արուսյակ Կապուկչյան, Ռադիոլուր։